Դիանա Գրիգորյանի «Վերջին զանգը» սերիալի նկարահանումները շարունակվում են։ Մեր կողմից սիրված դերասաններն էլ շարունակում են մարմնավորել մեզ արդեն հայտնի դրական ու բացասական կերպարները։ Ցավալին այն է, որ մեր իրական կյանքում էլ կան նման քույրեր ու լիքը Միկոներ, Հենդոներ ու նմանները, ցավոք, ոնց հասկացանք մեկնաբանություններից, ավելի շատ հարգված ու սիրված են, քան Անաներն ու Սոսերը։ Միկոյի ու Սոսի կռիվը շատ տգեղ էր, Սոսը տեղին խփեց, իսկ Միկոյինը վայրենու պահվածք էր, Միկոյի մեջ գազան կա նստած, էդ ինչքան նկարով, փայտով խփեց, զարմանում եմ, ոնց են դրան սիրում էդքան ստորություն ու դաժանություն անելուց հետո։ Լիլիթի ընտանիքը հիմնված է խաբեության վրա, մի հատ էլ ասում է՝ մոտենաս, ամուսնուս կխեղդեմ։ Սերը խորհուրդ չէ, ամենքին չպետք է բաժանել։ Լիլի ջան, ինքդ քեզ մի խաբիր, Սոսը քո ընտանիքը չէ։ Միքայելը քեզ դուր է գալիս, որ կնոջդ կողմից անտեսված ես, իրոք, եթե սիրեիր, կթողնեիր, որ երջանիկ լիներ։ Սոսն ու Աննան պետք է բոլորին իրենց տեղը ցույց տան Անգելիի հետ միասին։ Համակարծի՞ք եք, եթե ոչ, գրեք ձեր կարծիքները։